Բարև ձեզ, ռադիո լսող բարեկամներ։ Արցախի հանրային ռադիոյի եթերում խճանկար հաղորդաշարն է։ Ստուդիայում ձեզ համար աշխատում է հաղորդաշարի հեղինակ Վեհանուշ Հովսեփյանը։ Քանի որ Գառնան ընթացիկ ժամանակահատվածը հայ հանրության կողմից որակվել է որպես կանանց միամսյակ, մենք որոշել ենք այսօր խոսել հասարակության մեջ կնոջ դերի և նշանակության մասին։ Դեռ հեթանոսական ժամանակներից կինը հայերի մոտ համարվում էր ընտանիքի հիմքը։ Դրա վկայությունն են մեզ հասած բանաստեղծական պատառիկները, լեգենդներն ու աղքատիկ պատմական վկայությունները։ Հայ պատմիչ Ագաթանգեղոսի վկայությամբ նախաքրիստոնեական շրջանում հայ կնոջը վերաբերվել են որպես մայրաղբյուր, կենսատու, շունչ և կյանք։ Հեթանոսական դիցարանում կարևոր դեր էին խաղում Անահիտ, Աստղիկ և Նանե աստվածները։ Ընդ որում, Անահիտը գլխավոր աստվածներից մեկն էր, Արամազդի դուստրը։ Առավել վաղ շրջանում Անահիտը ռազմի աստվածն էր, անուղակի վկայելով, որ վաղ ստրկատիրական շրջանում հայ կանայք մասնակցել են ռազմական գործողություններին, գուցե և ոչ երկրորդական դերով։ Հասարակական հարաբերությունների զարգացման հետևանքով Անահիտ աստվածուհուն վերապահվում է ավելի կանացի դեր։ Նա դառնում է պտղաբերության, արգասավորության և ծննդաբերության աստվածը։ Քրիստոնեության մուտքից հետո կնոջ պաշտամունքն արտահայտվել է աստվածամոր կերպարով։ Շատերի կարծիքով աստվածամոր կերպարը հայկական իրականությունում հենց Անահիտի վերանվանված ու վերափոխված կերպարն է։ Սկսած 4-րդ դարից հին հայկական իրավական փաստաթղթերում անընդհատ շեշտվել է կանանց ու տղամարդկանց իրավունքների հավասարությունը։ Նման դրույթներ կան և եկեղեցական, և աշխարհիկ փաստաթղթերում։ Կնոջ և տղամարդու իրավահավասարության մասին նշված է Աշտիշատի կանոններում, Շահապիվանի կանոններում, Դավիթ Ալավկավորդու կանոններում։ Եվ վերջապես կնոջ իրավունքներին պատշաճ ուշադրություն են դարձրել աշխարհի իրավական փաստաթղթերում։ Առաջին հիշատակումներն առկա են 5-րդ դարի Վաչագան թագավորի կանոնագրքում, սակայն առավել ընդգրկուն և հիմնային բնույթ են ստացել միջնադարյան հայկական իրավական մտքի ամենակարևոր աշխատությունում՝ Մխիթար Գոշի «Հայոց» դատաստանագրքում։ Վերջինում նկարագրվում է ընտանիքում տղամարդկանց և կանանց դերը, փաստվում է կնոջ կրթություն ստանալու կարևորությունը, կրթված կանայք հասարակության համար գանձ են։ Գրել է Մխիթար Գոշը 12-րդ դարում։ Նրա դատաստանագիրքը ներառում է դրույթներ բռնի ամուսնությունների դեմ, քաջալերում է սեփականության հավասար բաժանումը և քրեական տուգանքների կիրառումը կանանց դեմ բռնություն գործադրողների նկատմամբ։ Խոսվում է նաև կանանց պատվի և արժանապատվության ճանաչման և հարգման, կնոջ ամուսնական տարիքի, ամուսնալուծվելու, երկրորդ անգամ ամուսնանալու և այլ իրավունքների մասին։ Հին դարերում ունեցել են կին թագավորներ՝ Էրատո, Փարանձեմ, Զապել։ Հայտի է նաև, որ հայկական արքունիքներում թագավորների կանայք նույնպես որոշակի դերակատարում են ունեցել։ Հայ կանանց հասարակական և քաղաքական դերի ակտիվացումը սկսել է 19-րդ դարում։ Դրան էապես նպաստում են հայաշատ քաղաքներում օրիորդաց դպրոցների հիմնումը, ուր հայ օրիորդները կրթություն էին ստանում։ Գենդերային անհավասարության դրսևորումներ զգացվում են նաև այսօր, ինչն արտահայտվում է ընտանեկան բռնությունների աճով, քաղաքական կյանքում և ղեկավար մարմիններում կանանց սահմանափակ ներգրավմամբ։ Այսօրվա մեր զրուցակիցը բոլորին հայտնի Արցախի Այան է, Անահիտ Հովսեփյանը։ Բարև ձեզ, տիկին Անահիտ, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար և առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել ձեր գառնանային միամսյակը, ցանկանալ ձեզ բազում գարուններ, միշտ ժպիտ և առողջություն։ Շնորհակալություն, ուրախ եմ ձեզ մոտ գտնվելու, նույնպես ձերն էլ շնորհավոր։ Շնորհակալ ենք։ Կարծում եմ այսօր մեր ռադիոլսող բարեկամներին ձեզ ներկայացնելը որպես տիկին Անահիտ միգուցե այնքան էլ մեծ մասը չճանաչեն, իսկ երբ որ ներկայացնեմ Արցախի Այա, հասարակության մեծ մասը ավելի լավ կճանաչի ձեզ։ Այո, ճիշտ է։ Տիկին Անահիտ, հաշվի առնելով գառնանային միամսյակը, մենք այսօրվա թեմայի շրջանակներում կխոսենք կնոջ դերակատարության մասին։ Հասարակության մեջ կինը ինչ դերակատարություն ունի։ Հասարակության մեջ կինը շատ մեծ
իրակատարություն ունի։ Եվ տանն է, եւ դրսում, եւ ամենուրեք ինքը իր տեղը ունի։ Տանը գլխավորը գինն է, չնայած տղամարդը ասում են գլխավորն է, բայց տան տիրուհի որպես գինն է, իհարկե, թե երեխաների կողմից, ամեն դեպքում տանը իշխում է կինը։ Սերունդների շարունակությունը ապահովողը երեխաների կրթության դաստիարակման գործում այդպիսի կարևոր դերակատարություն շատ մեծ է լինում։ Տիկինան այդ ասում է, որ կինը պետք է լինի խոհանոցում, կինը պետք է զբաղված լինի միայն տան գործերով։ Ինչքանով եք համամիտը դրան, չէ՞ որ այսօր մենք ունենք կին լիդերներ, ովքեր կարող են ավելին անել։ Իհարկե, կինը պետք է լինի ամենուր։ Ինչի՞ միայն տանը, ոչ, ամենուր։ Խոհանոցը իր տեղն ունի, դրսում գործը իր տեղն ունի, մենք այնքան գեղեցիկ, խելոք կին արմատներ ունենք, որոնք կարող են ամեն ինչ էլ կառավարեն։ Այսինքն կարող ենք ասել, որ դեմ եք այդ կարծրատիպին։ Իհարկե, ամեն տեղ ինքը կարող է իրեն դրսևորել, ինչպես պետք է։ Կնոջ դերը ընդհանրապես քաղաքական դաշտում ինչպես եք վերաբերվում դրան։ Արցախյան հասարակության մեջ, եթե համատենք այլ երկրների հետ, միգուցե եւ այնքան չէ շատ կին ղեկավարների, ինչքան որ Արցախում, բայց այնուամենայնիվ վերջին տարիներին այդ տենդենսը նկատվում է։ Քաղաքական դաշտում ինչպեսին պետք է լինի կինը եւ առհասարակ ինչքանով եք կարեւոր նրա դերը։ Եթե նա խելոք է, բանիմաց է, ուրեմն պիտի անպայման ունի։ Քիչ ունենք մենք դատավորներ կին, եւ շատ խելոք, եւ լավ, եւ շատ հեանալի էլ ընտանիք ունեն։ Թող լինի եւ քաղաքական դաշտում, եւ տանը, եւ ամենուր։ Միայն թե զուգահեռները պահի տուն, աշխատանք, իհարկե։ Տիկինանահի, կինը ոչ միայն տան տիրուհի է, ոչ միայն քաղաքական դաշտի ակտիվ գործունյա լիդեր է, այլ նաեւ տեղյակ ենք, որ նույնիսկ ռազմիդաշտում ամենաթեժ կրակակետերում կինը կարողացավ ապացուցել, որ զենքը ձեռքին միշտ պատրաստ է օգնելու իր որդուն, իր ամուսնուն, հորը։ Իհարկե, մենք շատ մեծ հերոս կանայք ունենք, որոնք որ իրոք մեր տղաների, մեր ամուսինների, մեր հայրերի հետ միասին մեկտեղ ռազմաճակատում նրանք կռվել են, հաղթել են, հերոսներ են դուրս եկել եւ շատերը զոհվել են, իհարկե, պատերազմի դաշտում, բայց շատ-շատերն էլ շատ նորմալ կռվել ու օրինակ են հանդիսացել բոլորի համար։ Եվ ես երբ տեսնում եմ ռազմական դպրոցում սովորող աղջիկները հագուստով որ գալիս են անցում, ես հիանում եմ ուղակի նայելուց, ուրախանում եմ, հպարտանում եմ մեր ջահելները, մեր երիտասարդները այդ նույն ոգին ունեն, ինչ իրենց ծնողները, պապիկները ունեցել են։ Ես շատ ուրախանում եմ, հպարտանում եմ ուղակի։ Ասում են կինը փխրուն է, իհարկե, բայց այդ փխրուն սրտի մեջ կարողանում է նաև լինել ռազմիգործիչ։ Իհարկե, այդ փխրուն սրտի մեջ ամեն ինչ էլ կա, ամեն ինչ։ Մարտի դաշտում ունեցել եք ընկերուհիներ, ովքեր եղել են բուժքույրեր կամ այլ աշխատանքներ են իրականացրել։ Մենք մի հատ խումբ ունենք, տատիկների խումբը։ Այնտեղ 2-3 հոգի մասնակից են եղել մեր պատերազմին, հերոս կանայք են, որոնք ունեն երեխաներ եւ ընտանիք եւ ամուսին եւ ամեն ինչ, նրանք էլ են գնացել կռվել, նրանց անովել եմ ես հպարտանում։ Նրանց հոգեբանությունը ինչ որ կերպ տարբերվում է, մի քիչ արդեն նրանք տղամարդավարի են դարձել, ավելի նրանց այդ կամքի ուժը, խստապահանջությունը դրանց այդ ոգին մի քիչ տղամարդավարի է դարձել, նրանք արդեն, որ ասում է, գայլի աչքերը տեսած են, նրանք ախուվախ չունեն արդեն։ Եվ նրանք մեզ նաև ոգի են տալիս ինչ-որ հարցերում։ Տիկինանահի, դա ավանդական հայ կինը, ինչով պետք է առանձնանա օտարազգի կանանցից, և ավանդական կերպար ասելով ինչ եք հասկանում, և ինչն է խանգարում նրան այսօրվա մեր իրականության մեջ։ Մեր մտահղացումները, մեր ամեն ինչը մի քիչ ուրիշ ձևի է։ Մենք ընտանիքին շատ ենք կապված, մեր երեխաներին, մեր ծնողներին, իսկ մնացած ազգերը, մնացած քաղաքներում ապրողները հայի ոգին չունեն։ Նրանց երեխան մեծանում է, թող գնա իր համար ամեն ինչը ստեղծի։ Մեր հայը ուզում է ինքը կամ կողքը պահի, կամ ինքը ստեղծի, պատրաստի, որ իր երեխան ոչ մի կարիք չունենա։ Մեծ տարբերություն կա։ Իսկ ավանդական հայկական կերպար որպես կին, ինչպիսին պետք է լինի, ինչ հատկանիշներով պետք է օժտված լինի հայ կինը։ Պետք է լինի եւ ընտանիքի սյունը, պետք է լինի երեխաներին դաստիարակողը, պահողը, նվիրվածությունը նրանց, եւ եթե նորից կարիք լինի, Աստված չանի, Աստված մի առասե, եթե ինչ որ մի
շարժում նորից լինի, էլի մեր հայկինը պատրաստա կաղնածա տղամարդու կողքին։ Այդրանով էլ հենց տարբերվում է մնացած կանանցից։ Ինչն է խանգարում կնոջը հասարակության լիարժեք անդամ լինելու։ Օրինակ լինում են ընտանիքներ, որ ասենք ամուսինը չի ուզում, որ իր կինը աշխատի, ուզում է միայն տանը լինի իր երեխաներին։ Կան այդպիսի ընտանիքներ, որ ստիպված սահմանափակվում են իրանց տան աշխատանքով։ Ճիշտ եք համարում դա։ Իհարկե չէ։ Կինը պետք է եւ աշխատի, եւ լինի հասարակության ժողովրդի մեջ, եւ լինի տանը երեխաներին, ամեն ինչին, ամեն կողմանի զարգացած կինը ավելի ճիշտ կլինի։ Տիկինան, ահիտ, այժմ մի փոքր անդրադարձ կատարենք ձեր կերպարին, Արցախի Այա, երբ որոշեցիք, ինչպես ստացվեց, որ դուք աշխատանքի ընդունվեցիք և ինչպես դարաք Արցախի Այա։ Աշխատանքի ընդունվեցի 67 թվից, արդեն 50 տարին անցա իմ աշխատանքային, բայց երկար տարիներ ես որպես պարուհի եմ եղել, նրանից հետո արդեն պար երգեր եմ կատարել, իսկ հիմա արդեն 15-17 տարի կլինի, ինչ Այայի դերում եմ։ Մեր Այան արդեն հասակառած էր, ես շարունակեցի իր դերը, ու տենց միջև առայսօր։ Արցախի Այային վայել հագուստը կրելով, ինչ զգացողություններ եք ունենում դուք։ Շատ գեղեցիկ է ինձ համար։ Իմ տատիկն էլ է եղել Այայի հագուստով։ Մորական կողմս Այայի հագուստով։ Իր այդ ամբողջ հագուկապով, արթուզարթով, սախ արծաթի, ծամ գեղեցիկ։ Հագուստը հագնելուց ես ինձ շատ լավ եմ զգում։ Նույնիսկ ճանապարհով գնալիս, եթե մարդիկ չեն հիշում կամ անունով կամ ինչպես կոչել, ասում են՝ «Վայ, մեր Այան» կամ «Այա ջան» էս բանը, ինձ շատ դուր է գալիս։ Դա մեծ պատիվ է։ Ես գտնում եմ, որ դա մեծ պատիվ է և հագուստը, և Այայի հենց կերպարը։ Տիկին Անահիտ, մենք գործի բերումով, բազմիցս լինելով տարբեր միջոցառումների, մենք ինքներս ենք տեսնում ձեզ, լսում Այայի օրտնանքը, նաև հարսանիքներում էլ այսօր արդեն ավանդույթ է դարձել, որ Արցախի Այան պետք է իր օրտնանքի խոսքը ասի։ Այսօր ինչքանով են Արցախի Այայի դերն ու նշանակությունը կարևորում, այսպես ասած, ձևական բնույթ է կրում դա, թե պարզապես հայկական օջախներում մնում է այդ ավանդական կերպարին արժևորելը։ Արդեն հիմա շատ են հրավիրում, որ իրենց հարսանիքներին, հարսուփեսային օրտնեմ, և ինչքան էլ գնացել եմ, բոլորն էլ շատ հաջող ընտանիք են եղել։ Այայի օրտնանքը տեղ է հասել։ Այայի օրտնանքը տեղ է հասել։ Եվ քանի անգամ պատահել են ճանապարհին, ասել են՝ «Այա ջան, ոնց ասել ես, տենց էլ ստացվել է, տարին չլրացած, մեր հարսը բարի կգրկինա, ոնց ասել եք, այդ ձևի էլ եղել է»։ Ինձ համար էլ շատ հաճելի, մեծ հաճույքով եմ ես հարսանիքում կատարում համերգներին և նենց։ Նշեցիք, որ սկզբում եղել եք պարուհի, այնուհետև կատարել եք երկպարեր, որ խնդրենք մի փոքրիկ հատվածք երգեք մեզ։ Տարս կորավ սով տարեն, տոնս առանց կով տարեն, տարս կորավ սով տարեն, տոնս առանց կով տարեն, պայես հունդ չի լացիմ, որդասունքը ծով տարեն, պայես հունդ չի լացիմ, արտասունքը ծով տարեն, հյրհացոն է թխել տա, արխութունավ խուխեն տա, հյրհացոն է թխել տա, արխութունավ խուխեն տա։ Շնորհակալություն։ Դուք երաժշտական կրթություն ունեք, Տիկին Անահիտ։ Չէ։ Իվերուստված շնորհեդա։ Այո։ Տիկին Անահիտ, որպեսզի ուրախ նոտայով ավարտենք մեր այսօրվա հարցազրույցը, կխնդրեի, որպեսզի միամսյակի կապակցությամբ ձեր մաղթանքը, ցանկությունը լսել բոլոր կանանց նվիրված, ինչպես նաև Ղարաբաղյան Այայի օրհնանքով։ Լսենք։ Ես կցանկանայի բոլոր կանանց, աղջիկներին, հարսերին, քույրերին, մայրերին, բոլորին կապույտ երկինք, խաղաղություն ամենակարևորը, որ խաղաղություն լինի, մնացածը մենք ինքներս կարող ենք դասավորել։ Թող էլ ոչ մի մայր արտասունք չտեսնի,
թող բոլորը լինեն ուրախ ու երջանիկ։ Համամիտ ենք բոլոր մաղթանքների հետ, այժմ էլ լսենք Արցախի Այայի ձեր կերպարի օրհնանքը մեր բարբարով, համով հոտով բարբարով։ Այա մատաղցս, լողջին խաղաղություն եմ ցանկանում, լողջին ուրախություն, ամեն մարդու տան լինի ուրախություն, երջանկություն լինի միայն, մեր պոստերում էլ կաղնած բոլոր տղաներին հաջողություն, առողջություն եմ ցանկանում, շնորհակալ եմ նրանց բոլորին, որ նրանք մեր դիրքերը, մեր անդորը կարգին պահպանում են, և մենք հանգիստ ստեղ վայելում ենք մեր կյանքը։ Թող Աստված նրանց շատ երկար պահի, առողջություն ու հաջողություն տա բոլորին։ Շատ շնորհակալություն Տիկին Անահիտ, որ հյուրընկալվել եք մեր տաղավարում և ունեցել ենք այսպիսի անմիջական զրույց։ Կրկին շնորհավորում ենք ձեր միամսյակը և թող արևները գան ու չգնան ձեր կյանքում։ Շնորհակալ եմ, ապրեք։ Հաջողություն։ Արցախի հանրային ռադիոյի եթերում խճանկար հաղորդաշարի հերթական թողարկումն էր։ Հիշեցնեմ, որ այսօրվա հյուրն էր Արցախի Այան, Անահիտ Հովսեփյանը։ Ռեժիսորական վահանակի մոտ ձեզ համար աշխատեց հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյանը, մոնտաժող օպերատոր Կարինե Հայրապետյան, հաղորդաշարի հեղինակ Վեհանուշ Հովսեփյան։